Շաբաթ օրվա հանրահավաքից հետո մենք սպասում էինք, որ ինչ-որ քայլեր կլինեն, բայց որ այդ քայլերը կառնչվեն մեր թիմակից կանանց եւ աղջիկներին, անգամ մենք չէինք կարող սպասել։ Ես դիմում եմ պետական մարմինների, ուժային մարմինների, մեր ընկերներին, տղամարդկանց։ Արդյոք սա այն երկիրն է, որ դուք ուզում եք, արդյոք մեր երկիրը դուք այսպես եք պատկերացնում, որ մայրիկները 2 ամսական բալիկով տարվեն դատարան անիմաստ թեմայով, դա է մեր ապագան։ Եթե իշխանությունը պարտվում է ընտրությունները, չի նշանակում, որ պետք է կարմիր գծեր հատի։ Պարտվելն էլ պետք է տղամարդավարի պարտվել։ Օրբանը, Հունգարիայի վարչապետը, երեկ պարտվեց եւ ոչ մի վատ բան տեղի չունեցավ աշխարհում։ Տղամարդավարի պարտվեք եւ ոչ թե անցեք այսպիսի հարգանք չներշնչող քայլերի։